Sprache zu haben. Ach, mach man er mich aus. Inter in Chikara wachen. Inche. Inche ir mutat. Ոչ մի բան, Բաբջան, խառը տարբեր թեմաների մասին է։ Բալաջա, իսկ երբեք գնալու։ Չհասկացա, Բաբ, քշում ես մեզ ստեղից։ Անկեղծ ասած, հա։ Ինչ։ Բաջան, ես երկար ժամանակ արդեն մենակ եմ ապրում էստեղ։ Մի տեսակ նեղվում եմ, որ օտար մարդիկ են մտել իմ տարածքը։ Բաբի, ես գիտեի, որ դու ինձ ճիշտ կհասկանաս։ Քացիկել են շուտ արտնան, աշխարը շուրը եկի։ Բայց ով ա նորմալ քնել, որ մի հատ էլ շուտ արտնան էր, Պապի։ Տեղաշորի թե տես ու հարժպել, ուջոր ժամանակ մուշ-մուշ քնում էին։ Չէ, տեղերս կապ չունի, ես տեղերից չեմ դժգոհում, ուղակի ես նյութը պիտի շուտ ավարտեմ, ուղարկեմ խմբագրություն, դրա համար եմ շուտ արտնացել։ Ինչ նյութը։ Պապի ջան, ավարտեմ, հետո խոսանք, հա։ Ani. Jani. Thank you.
հատուն, առակ առակ գալիս ես իմ տուն, արտակնում մերիս չկան, ոնց որ գողացել են, հա։ Չէ, աշկիս մենակ մերին չկա։ Ոնց մերին չկա, պապա ինչ է եղել։ Տղաճան, արդակճան, տղաճան։ Պապա խոսա ձեն անի։ Սի ինչ եմ ասում, հենց հիմա աղբորդ վեր ես կասնում, ու վեշերը հավակում եք, կնում եք ստուց։ Հապեց ինչ է եղել։ Ձենըդ կտրի ինչ ասում եմ արա։ Հակոբ հել հապե շուտ արա։ Այ, սպանելու է։ Հա հաշմի մեր ինչ կա։ Սպանելու է։ Արա ես սուր եք մեր ես աղջկան արա։ Արա դուք վայրենի չեք։ Ես զարտնելու վաղտը չի։ Այդ ֆիքսած ժամանակ չունի, 8-ից 12 ժամը, բայց կարանք առագացնենք։ Ինչ առագացնես արա, հնա ինչ ամուշակ հնաց, փոխանակ նստես կողքը, մի հատ էլ երգես, որ ավելի հանգիստ քնի, մեջները տա այսքան մարդկություն չկա, արա սենց է կանում, որ ես երգիրը երգիր չի դառնում։ Կնի ազիս ճամ, կնի, մեկը կեզ բան ասեց, դու ինձ կասես ես իրա գլուխը կջարդում։ Հենց զարտնավ ինձ կկանչեք։ Ապուշներին, իմ ձերքով եմ սատկասնելու։ Գոնե հույսով եմ, որ ես տանտեղը ոչ մեկը չգիտի։ Չէ, ամեն ինչ մաքուրա, բայց մերին տանողները կոնկրետ ուժեղ դեմքեր են։ Իսկ դու ավելի ուժեղներին վարձի։ Գոնե հասկանում եք, եթե աղջկաս գլխից մի մաս պակասեց, սաղից սատկասնելու եմ։ Պապի, իսկ չես մտածում, որ ավելի կարևորը հասկանանք, թե ով առել, այլ ոչ թե ոնց։ Չգիտեմ։ Դրա համար նենց ապրել, որ այսքան թշնամի չունենայիր։ Արտակ, վենդ կտրի։ Անշնորհակալ լակոտ։ Միցս մի է գնա բեշերը բեր։ Մի հատ զանգի մուշեղին։ Մուշեղին։ Հա, այդ մուշեղը հանքի հոտի վրա է եկել։ Չէ, հայ աղբեր, ես է թոյ աղջկը էտ ինչ գործում եմ։ Հա, բայց եսա սաղկանալ ես կխարնեմ իրար, տենամ ձեզ ինչով եմ կամ օգտակարնեմ։ Լավ աղբեր։ Սե թոյ աղջկան են գողաց։ Սեթոյ էլի, բայց լավնա։ Հա ինչ, ես արվեստի տեսանկյունից եմ ասում, ես գեղեցկությունն եմ գնահատում, դու ուրիշ բան ես մտածում։ Բալես, արագացրու, ուշանում ես արդեն։ Մամ, այսօր չեմ ուզում գնամ դասի։ Բայց այդ քո գործն է, ուզել չուզելով չի։ Գիտեմ, բայց այսօր ինձ վատ եմ զգում։ Փաստորեն դու մոռացել ես մեր պայմանը, հա։ Չէ, չեմ մոռացել։ Եթե չեմ ուզում դասի գնամ կամ չեմ ուզում դասանեմ, հեռախոսս տալիս եմ։ Ու
Պաստորեն իրոք ջերմություն ունես։ Գնա, տեղերդ մտի, արագացրու։ Հեսա տեղ կբերեմ։ Մեկ էլ չմորանա զանգես դպրոց ընկեր Լիլիթին, ասես, որ հիվանդ եմ։ Թե չէ հետո գնալու եմ, չհավատա։ Հա, կզանգեմ, դու գնա մտի տեղերդ։ Ես երեխուն ինչ եղավ։ Ստեփանոս, մինչև իրական պատճառը չասես, թե ինչ ես ուզում ստեղից գնանք, մենք մնում ենք։ Ախպեր, սիրած ունեմ, չեմ ուզում տեսնեք, խանգարում եք ինձ։ Վստահ եմ, որ դա իրական պատճառը չի։ Էն քո սիրած բառը կօգտագործեմ, զռում ա, որ ինչ-որ բանից վախենում ես, Ստեփանոս։ Դե որ զռում ա, ուրեմն էշա, ես էլ էշիտ չեմ վախենում։ Էլ ավելի, պապի, հերիք այդ հումորով խոսքը ցրես, հա։ Խոսա, ինչ ա կատարվում։ Մորթեցիր էլի, խոսա, հա, խոսա, խոսա, հա, խոսա։ Բան ուր ասում եմ, լսի, բերկացեք, գնացեք էստեղից։ Ժամանակին, որ ինձ լսեր, այդ մեքենան չվերցներ, հիմա արշակը ողջ կլիներ։ Դե պարզա, որ պապան ու մուշեղի իրար հետ լեզու չեն գտել։ Դե ճիշտ էլ արել է։ Այսօր մուշեղի հետ լեզու կգտներ, վաղը Պողոսի, մյուսօրը Պետրոսի, կարելի էր այդ ամեն ինչը հանգիստ բացատրել։ Իրան էլ կարելի է հասկանալ, արդյոք։ Կարելի է, հասկացի, ես գնում եմ քրոջս բրգելու։ Դու ոչ մի տեղ էլ չես գնում, դու խելոք նստում ես տեղդ արդյոք, իսկ պապան ու մուշեղը ինչ պետք է կհասկանան։ Հասկանալու բան չկա, ով որ քրոջս գողացել է, պետք է պատասխան տա։ Արդյոք, արդյոք Դա այդ տղեք ջան, նենց եք խոսում, ոնց որ այդ հեռախոսա լարերը ես եմ կտրել։ Ասեցի մասնագետ եմ կանչել, մի երկու օր յոլա գնացեք, կգաք սարքի։ Հա էլի յոլա գնանք, բայց հազար հարց կա, չէ՞։ Աստված ոչանի, վատանալ կա, շտապոխցու կանչել կա։ Կամ այդ երեխեքը Ռուսաստանից զանգարեցին, զանգեցին ու չկարացի, հետներս խոսան։ Ինչ ասես, կմտածեն, կան հանգստանան, չէ՞։ Լավ էլ մի նենց բաներ հնարեք ստեղ, հա, ոնց որ ես չգիտեմ, ես գյուղում ով սոտվի չունի։ Դու գիտես, որ այս գյուղում ամենտեղ չի, որ այդ սոտվին բռնում ա։ Ճասո էլ համը մի հանի է, որտեղից որ բռնում ա, անտեղից էլ զանգեք։ Հա, մի օր մուծումը ուշացնում ես, ինչ կա չկա բռնում անջատում են։ Այս քանի օր է անջատված է, մեկի վեճը չի։ Այդ լարերը ում էր պետք, ով ա գողացել, ախր դրա մեջ նորմալ պղինձ էլ չկա։ Լավ, ես ձեր հավեսը չունեմ, հազար ու մի գործ ունեմ, իսկ անգրացրել եք ստեղ։ Ինչո՞ւ։ Թաթուլ ջան, արագ գտի այդ լակոտին, քանի գաղտներից մի փորձանք չի բերել։ Ինչ անենք, պապ։ Չգիտեմ։ Իմ հին ընկերներից մեկը այդ մուշեղի պապաներից է, զանգել են, որ հետը խոսա, հենց հիմա խաբարի եմ սպասում։ Զանգում է հեռախոսը, պապ։ Ես էլ ինքը։ Հա, ախպերս։ Ինչ։ Լավ։ Հն։ Այդ թեմայով ոչ մի բան չեն կարում անեն։ Աշկիս այդ մուշեղին անձամբ ես եմ տեսնել։ Վարդ, հապեր, բայց Սեյցրակով պարգը ճղայնանա, որ իրա գլխիս թռել ենք։ Արա, լյովիկ, մենք ոչ մեկի գլխիս չենք թռնում, մենք գնում ենք քրոջը ազատենք։ Բատարակը ուշանում։ Չեն ուշանում, ես կյաժը ուր որ էակը զանգի։ Կյաժի գիտեք ինչն եմ սիրում, կյանքում չի ուշանում։ Հա, Կյաժ։
Շատ լավ է, իսկ այն ինչ ուզել էի մոտը, տա։ Դե հետը մնացեք, հեսա գալիս ենք։ Հը։ Կյաժմ ուշերի բազայի տեղը ճշտելը, հեսա կուղարկի հասցենքը գնանք, ու այն ինչ ուզել էի ճարելը։ Հարդ, ապրպեց, պես կչություն ենք անում։ Լյովա, կարևորը որակն է, իսկ որակը կապահովի, ես գիտեմ, ով կապահովի։ Հելանք դեղեք։ Իսկ Արենից ինչ-որ տեղեկություն ունեք։ Հիվանդանք է Լիլիթ, իրա մաման ուզում է զանգիր, են էլ որ հեռախոսի լարերը գողացան, էլ չկարողացավ։ Պարզ է, իսկ հիմա ասակ տեսնեմ, ով չի կատարել հանձնարարությունը։ Էլի չես կարողացել գիրք կարդալ։ Չէ, ընկեր Լիլիթ, իմ մոտ գիրք կարդալ չի ստացվում, երկու տող կարդում եմ ու մտքով ես հիմուր եմ գնում։ Այդ նրանիցը, որ քեզ պարտավորված ես զգում։ Օրինակ, երբ գյուղի մեծերի ինչ-որ բան են պատմում, էլի մտքերով ես հիմուր ես գնում, թե լսում ես։ Լսում եմ։ Տեսնում ես, որովհետև պարտավորված չես, գիրքն էլ նույն պատմություն պատմողն է, ուղղակի պետք է իրան լսել։ Վերջ, այսօրվանից ես քեզ ազատում եմ այդ հանձնարարությունից, դու էլ գիրք չես կարդալու։ Լուրջ եք ասում։ Լրիվ լուրջ, բայց երբ մեծանաս ու գյուղի մեծերից դառնաս, ինչ չմեղադրես, որ չկարողանաս ոչինչ պատմել, լավ։ Իսկ հիմա թելադրություն են գրելու։ Արփինե ջան, տեքրերը բաժանի։ Եկավ։ Բարևոր տղերք, ինչ է աղել, արձենըդ անհանգիստ էր։ Մերին են գողացել։ Նոնց, ով։ Են հանքերի պատմությունից տեղյակ ես, չէ։ Միթե թե։ Պապան ու մուշեղը որոշել էին այդ հանքերը աշխատացնեին, բայց հետո ստուգողներ եկան, ասին բնությանը ես իմ ինչ վնասները, հետո իսկ գյուղացիները եկան բողոքեցին, տենց յան տվեց պապան այդ գործից, բայց մուշեղը մնաց։ Ահա, ուրեմն հիմա այդ հանքերով մենակ մուշեղն է հետաքրքրված։ Ահա, ու ինքն էլ ասել էր, որ ով կխանգարի, ինքը արանքից կհանի։ Արամ ջան, լսում ես։ Ահա, բանում։ Մի խոսքով, պապան այդ գործից յան է տալիս, բայց մուշեղը մնում է ու Մերիին գողանում է, որ պապան իրան չխանգարի։ Հաստորեն մուշեղն է։ Ահա, բացի այդ գյուղում լիքը ուրիշ տարօրինակ բաներ է կատարվում, որ ինձ թվում է մուշեղի մատը խառն է։ Տարօրինակը շատ մեղմ ես ասում։ Լավ, ասա տենամ ինչ ա պետք անել։ Պետք է Մերիին ազատեն, քանի պապան ու մուշեղը չեն հանդիպել, որտեվ եթե հանդիպեցին, մուշեղը ինչ առաջարկի, պապան համաձայնվելու է, ու այդ ժամանակ ոչ մեկ գյուղը չի կարանալու փրկի։ Երբ ես ուզում եք անենք։ Հենց հիմա։ Բայց պատրաստ ենք։ Ես ունենք։ Գնացինք։ Մերսի աղբերս։ Տղեք, նստեք։ Գրշեմ ես։ Ես վստահ եմ, որ դու չգիտես ում աղջկան եմ գողացել։ Դրա համար քեզ չեմ մեղադրում։ Բայց եթե դու հիմա ինձ հանգիստ բաց թողնես, ես խոստանում եմ, որ պապաս քո աչքերը չի հանի։ Չես լսում, թե չես հասկանում։ Կարող է անգլերեն ես խոսում կամ ռուսերեն։ Լավ։ Լավ։
իմացի, որ քո փրկվելու շանսը դու ես բաց թողել։ Լիովնելը անհասանելի, սաղ ընկերները անհասանելի։ Ասեցին գյուղում ա եղել, ճշտեցի, բայց ընդեղ չի դուրս ա եկել, ոչ մի տեղ չկա։ Շտապ պետք ա հանդիպել մուշեղի հետ, քանի էդ արտակը մի բան չի արել։ Զանգեն։ Ինչ ես ապուշ հարցեր տալիս, կարաս գորալով պայմանավորվես, ուրեմն զանգի։ Հատատուլ ջան, իհարկե կարա, մի ժամից կնենք, բայմանայի զանգելու եք, ախորժակ կպայի, հել եք պատրաստվեք, իրանց տարածք ենք գնում։ Սիրուն ջան, մի 10 րոպե ժամանակ ունեմ, էլի, մի հատ տնավարի կոֆե դիր խմեմ, էլի, սեն ջիգյարս հովանա։ Բարև տղեկ։ Բարև։ Ստեն։ Ինչ-որ ինֆորմացիա ունեք։ Ինչից։ Ներսից։ Քանի հոգի մարդ կա, ինչ աստիճանի պատրաստվածության են։ Եղբայրով ռազմը չի չեն կայքու ցավը տանը։ Մենակ գիտենք, որ կեսը մուշեղի հետ գնացին, կեսն են դեն, շատ չեն էլ։ Սենց անպատրաստ մտնել չի կարելի, պետք է մեր տարածքը ուսումնասիրենք հետո։ Արամ ջան, ժամանակ չունենք։ Տղեր, կամ անում ենք նենց ոնց որ ես եմ ասում, կամ էլ կարող եմ մտնենք ու ընդեղից ոչ մեկ դուրս չգա։ Դատար գլխով պատվի չեն առնում։ Չէ, ասկացա։ Նկատի ունեմ, առանց գլխարկի պատվի չեն առնում։ Հայվանին տեղը դի։ Ստիլը։ Կեզ լավ էին նայվ։ Չէ։ Կողքի գյուղի ժողովուրդը վատն են, իրանք լավը չեն։ Քանի օրը մեր համար խոտ են հավաքում, ինչի են վատը։ Իրանք ինձ ասում են, դու Ստեփան պապի աջ ձեռն ես։ Բայց ես Ստեփան պապի աջ ձեռքը չեմ, հեսա Ստեփան պապի աջ ձեռքը։ Նախ սա ձախնը, հետո եթե որ մեկի մասին ասում են, թե աջ ձեռն է, նշանակում է վստահում են նրան, օգնական է այդ մարդու, հեղա։ Վստահելի մարդկանց ասում են իմ աջ ձեռքն է։ Ոնիկ ինչ կարևոր է, կարևորն էն է, որ իմացա, որ քեզ լավ են նայել։ Հիմա դու իմ վստահելի մարդն ես ու ամենամոտիկ, հիմա դուրս ա գալիս, դու իմ աջ ձեռքն ես։ Հա, Օնիկ ջան, հացապ տամ, հա։ Օնիկ, բարև։ Դու գիտես, որ ես Ստեփան պապի աջ ձեռքն եմ։ Պա,
Երանի Ստեփան պապին, որ քո պես աճ ձեռք ունի։ Արամնուրը։ Ինչի բանա, փրփրում։ Պապի։ Ջանի։ Տղեկ, մաքսիմալ զգուշ է կլնում։ Ոչ ոք պիտի չիմանա, որ մենք ստեղ ենք։ Ինչ որ մի հատ կասկածելի բան միանգամից ինձ եք ասում։ Գնացեք։ Ասամուշեղ։ Հանելը շողկը կցես աշկներին չերևանք, հա։ Սեք ինչ ենք անում, տղեկ։ Չասի համբեր եք։ Արամջան, տեսան քո հետևից գալիս են, մենք էլ կրակեցինք։ Լսեք ինչ ենք անում։ Դուք շենքերին կողմից եք շրջանցում, ես այս կողմից եմ գնում, զգուշ կննեք։ Քո կյաժը հետդ գա։ Քող գա։ Ինչ? Գալիս եմ։ Ասում եի, չէ՞, որ կգանամ հետևից։ Մերի,
Ես տեղ եմ։ Արամ, դու ես։ Հա, մի ոպը սպասի, ես ակազատ ինքիս։ Չկրատես եսին։ Չկրատես։ Արամ։ Արամ։ Թաթուլ Մուշեղ ջան, մենք արդեն տեղում ենք։ Սեյթրակին փոխանցի, որ ես տենց խաղեր չեմ սիրում։ Դու լնեստի ավտոն, կել է կարա։ Հա, Թաթուլ ջան, խոսացի Մուշեղի հետ։ Ասում է, ես տենց խաղեր չեմ սիրում։ Ինչ խաղեր։ Դե։ Վայ։ Վայ, արդակ, ես քո մերը արա։ Ինչ է, ինչ է, շո։ Պապ։ Պապ։ Արա, հորասարև չգիտեմ, սոս մենա։ Պապը, խնդրում եմ, հելնեն, հելի, հիմա հելնեն։ Սոս մենա, արա, հերս, որ իմանա որդելու է ինձ, արա։ Չի մորդի, որ իմանա այդ արամին սատկասել ենք, մի բան է պիշտնորական է։ Հելնեն, հելի, ապը, հելնեն, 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 հելնեն